Մեն քերանում ենք թե խառնված քե Աբրել որպես թափառական Մենք համոզվել ենք գուցե խապվել ենք Երազներով ան իրական Բռնը բարված երազը բերել ենք Այս լայնակիտ քաղաքին նոդար Գործես ան կուշտ շներից հրկվել ենք Բայց ինչու հոգում չունենք դատար Ու չյամպեքի փոշին նորից ելել է Տրված բախտից նոր բախտ ենք որոնում Գիտեմ մեր տանը ինչ-որ բան լրվել է Բայց հայրենիքն ասեքում ենք թողնում Ու հայոյում ենք, մենք մեզ փետում ենք Ճամբրուկների վրա նստած Հերվից դադում ենք, ներսից քանդում ենք Խաչակնքվում հոգովան հաց Իսկ գաղթական երկերով տանջվում ենք Մեր սերն առատ քամուն բաժին հանում Հայրենիքից խռված փախչում ենք Հետո հեռվից նրան կանչում Մենք վերջանում ենք Թեսական գարն է Չամպաների խաչմերուկին Մենք դեռ երգում ենք Թե արձագանքն է Աղավաղվում օդար ափին Մենք հնացել ենք Թե դա մեր կյանքն է Անջերպետվում Մեր աբրածից Մենք առաջում ենք Թե դա մեր բախտն է Տխուրնայում օդար ափից Ու թե սպառվում ենք Դա լույսի պակասն է Ու թե սպառվում ենք Հույսն է վերջանում Ու թե գնում ենք Ուր է վերադարձը Դամ պատերը մեզ են կարոտում Դամ պատերը մեզ են կարոտում Դամ պատերը մեզ են կարոտում